ճանաչումները, նրանք արտադրել են հատուկն համար, որ մարդիկ գնեն, դրանցից շատ կա, բայց դրանցից մի-մի հատ է, ինչպես դու ինչ էիր ասում, խոհանդ։ Ամենը բանից միանկա, որ մացած են մանածը։ Կարող է մացել է, իսկ անունը ինչ է։ Թեյնիկները բաժանվում են երկու մասի, մի մասը դրանք քանդակներ են, արձաններ են, մի մասը իսկապես կարող ենք թեյ խմենք դրանցով։ Օրինակ այս աղջիկը, որ թեյնիկ է, չես կարող ասել, թե Մոնիկա ջան, մի հատ թեյնիկ խմենք այն թեյնիկով, չես կարող։ Կամ այն մեկը, որ ընդհանրապես հավանցիկ է, ճիշտ է, մազերից է, բայց ինքը քանդակ թեյնիկ է, իր ֆունկցիան թեյնիկը չէ, նա շատ քանդակ է։ Եվ երբ որ այսպես նայեք, առաջին հայացքից զգում եք, որ իրանք իրարից ինչով են տարբերվում։ Ամեն ինչ չես կարող սրա մեջ ջուր դնել, ես իրականում ամեն ինչը դու ես այն։ Դրա հետ չի կարող, ամեն ինչը կարող է դրանով սարքել դրան քարով։ Ամեն ինչը կարող է ջուր պատրաստել, մենք չենք կարող թեյով։ Դու կարևոր բան ես ասում, ո՞նը դիջ է։ Միլենան ասեց, որ ինչով են իրարից տարբերվում։ Քարով, պինդով։ Ամեն ինչ կարող է դասվել, չի ջուր։ Պատրաստված նյութով, որտեղ այսպես որ նաև ես տեսնում եմ կավ է, ալպակի է, այնտեղ կա նաև հայտ է օգտագործել, ուրեմն այս նյութերը տարբերվում են իրենց պատրաստման նյութով։ Երեխեք ջան, օրինակ տեսեք առաջինը, որ կոչվում է նարնջացավ, նարինջ, սա ինչ նա հայտ պատվանդանն է տակի մասը, մյուսը աղջիկ է, բայց իր մազերի մասից թե է ոսում է, բայց հակառակը, ոչ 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 կարիճ, մի քիչ էլ ոչ որ բան լինի, կրապ, չէ, բայց այսեք դիզայներական ինչ հետաքրքիր շղթան է, մյուսը եթե ճիշտ է, ամենա ինչ է գիտենի, մատանի է, արծաթյա մատանի է, մարդ, ինչ մարդ, բարուհի, կինա չէ, և ինքը մի ձեռքը դարձել այլ թեյնի գիրծնեն, մի ասը, մյուս թեյնիկ է ուսախարը դարձել կտրած բրնեջի մասը, նա որ ուսին, և ինչ անստեր իրա ուսին, դիտիկը ոնց որ հոգին ա իրա, թեյ երկուսի համար, ես եմ ուսոս սովորական թեյնիկ լինել, պրոստո մարդու դա, ինչի ա պենց արել, որտև իր հաճախ մարդիկ մենակ են ապրում, և դրանց թե երկուսի համար, դու դնում ես թե, և նաև ես կարծես երկու հոգով լինի։ Այդպես է կոչվում ա տաքուկ թեյնիկ, իմիջալյուց ասեմ, որ ես հեղինակը մի քանդակ է, մի թեյնիկ են է ստեղծել, բայց երբեք չեն կարել ուշակին, մեկը սա է, մյուսը որ նա ինչ են կարծում, որը։ Ֆրանսիա, որտեղից իմացար, որտեղից դու իմացար, ես իմացար, որտեղ կնայց վերջ են, մեկ են սիկուտ կարել, գիտեք ինչպես արել, կավից արել, երեխեք, հետո ինձ թումա իսկապես տանը բաճկուն արել, են դրել է, պրես է արել, այո նույնն է, ժամացույց է, բայց իհարկե աշխատող ժամացույց, այո, մի ժամ հետ արել, երեխեք ջան, իմ երկու ժամ, մյուսը Dolly Dimples-ն է, նա է գրված է, Dolly Dimples, չէ ամերիկայից։ Երեխեք ճան, Dolly Dimples-ը մի կինա է է, չաղ մի կարև է, դեպքով բայ շատ սիրում։ Այդ ինձ ապտիշտ է, եվ ես պայտանի
Կանգառվածը ինչպես նա առաջին տեխնիկն է, շատ դիզայնն է, եկեք ասեմ դիզայնը։ Ճիշտ է, որ նա դրեսը շատ